Բարև ձեզ, ես Արմեն Ղազարյանն եմ Կապանից, սեպտեմբերի 27-ին ընթավաճ ես ցանկանում եմ խոսել պատմության հոգևոր ընկալման մասին։ Մարդկանց մեծամասնությունը խոսելով 24-օրյա պատերազմի մասին դառնում են աշխարհաքաղաքական, ներքաղաքական կամ ռազմատեխնիկական ենթատեքստերով։ Իսկ ես ցանկանում եմ, որ մենք 24-օրյա պատերազմին նայենք հոգևոր տեսակետից, հոգևոր ենթատեքստով։ Քանի որ մենք հայերս բավականին հազվադեպ ենք նայում պատմությանը հոգևոր տեսակետից, այդ թվում նաև 24-օրյա պատերազմին, ես չցանկացա պարզապես մենախոսություն անել։ Ես հավաքեցի հարցեր այդ ենթատեքստով և փորձեցի պատասխանել այդ հարցերին։ Հարցերը և պատասխանները ներկայացնում եմ ձեզ։ Հարց առաջին. Ինչու է արդեն 1700 տարի Աստված մեզանից երես թեքել։ Այս հարցին պատասխանեմ մի քանի կոնտեքստով։ Առաջին հերթին փաստագրական տեսակետից։ Իրականում ենք պատմությունը վատ գիտենք, և պատմական այն պահերին, երբ մենք դիմել ենք Աստծուն, երբ մենք հենվել ենք Աստծու վրա, մենք ունեցել ենք հաղթանակներ։ Եկեք հիշենք Վահան Մամիկոնյանի հետ կապված էպիզոդը, եկեք հիշենք Դավիթ Բեկին։ Իսկ մեր պարտությունները հիմնականում եղել են այն ժամանակ, երբ մենք հերո ենք գնացել Աստծուց, երբ մենք դավաճանել ենք Աստծուն։ Երկրորդ ասպեկտ. Հնարավոր է, որ Աստված մեր հանդեպ ավելի խիստ հայր է եղել, կամ այլ ազգերի հանդեպ։ Բայց եկեք հիշենք, որ տարբեր ազգեր ունեցել են տարբեր դերեր։ Մեզ տրված էր պատմության մեջ գլխավոր դերերից մեկը։ Մենք եղել ենք, ապրել ենք այն տարածքում, որտեղ եղել է դրախտը, որտեղ եղել է Նոյը։ Մենք առաջին քրիստոնեական պետությունն ենք, ու դա գլխավոր դերերից մեկն է, ու պետք է հասկանանք, որ եթե դերակատարը, որ գտնվում է գլխավոր դերում, սխալները գործում, իհարկե բնական է, որ այդ դեպքում ավելի խիստ վերաբերվեն այդ դերակատարին։ Որոշները կարող են ասել, որ մենք մեր հոշար կամքով չենք վերցել գլխավոր դերերից մեկը։ Ինչ կարող եմ ասել այդ դեպքում։ Եթե չեք ուզում լինել գլխավոր դերում, հեռացեք ձեր հոժար կամքով բեմից, գլխավոր բեմից, այն բեմից, որտեղ դրախտն էր, այն բեմից, որտեղ Նոյն էր։ Բայց ո՞րն էր այդ գլխավոր դերը, որ մենք չկատարեցինք։ Դա ավակյալ ազգ լինելու պարտականությունն էր, տարածել քրիստոնեությունը ամբողջ աշխարհում։ Մենք մի քիչ տարածեցինք աղվանքում, մի քիչ նպաստեցինք Վրաստանում ու հետ քաշվեցինք, հրաժարվեցինք մեր առաքյալ ազգ լինելու պարտականությունից։ Հարց երկրորդ. Արդյոք պարտողականությունը բուն քրիստոնեության էության մեջ չէ։ Այս հարցը առաջին հերթին տվեցին հրեաները, որոնք Քրիստոսի ժամանակներում սպասում էին ազգային հերոսի, ով կգա և կփրկի հրեաներին Հռոմից։ Բայց եկավ մի մարդ, որ քարոզում էր ազատություն մեղքերից, այլ ոչ թե Հռոմից, և նրանք բնական է տալիս էին այդ հարցը։ Իհարկե, Քրիստոսի համար կարևորը մեր հոգևոր հաղթանակն է, բայց քրիստոնեությունը հաստատ պարտողականություն չէ։ Հիշենք գոնե երկու վառ օրինակ. երկու կայսրություն, ռուսական կայսրությունը և Ամերիկայի Միացյալ Նահանգները, ստեղծվել են քրիստոնեական մշակույթի վրա հիմնված գաղափարախոսություններով։ Ռուսական կայսրությունը հիմնվել է Մոսկվան Երրորդ Հռոմնե գաղափարախոսությամբ, իսկ Ամերիկայի Միացյալ Նահանգները ավետյաց երկիր գաղափարախոսությամբ։
Այս պատասխանի վերջում ասեմ, որ այս հարցը ներկայացնում է մի տխուր իրողություն հայկական։ Խաչվելու մեր սարսափը շատ ավելի մեծ է, քան Զատիկի մեր ուրախությունը։ Մենք Զատիկի ժամանակ այնքան չենք ուրախանում, ինչքան որ տխրում ենք, երբ հիշում ենք մեր խաչվելը։ Իսկ եթե Զատիկի ժամանակ մենք անսահման չենք ուրախանում, ու եթե այդ ուրախությունը ավելի մեծ չէ, քան խաչելու սարսափը, մենք քրիստոնյա չենք։ Հարց 3. Ինչու մենք չունենք լուրջ հասարակական հոգևոր կրթություն։ Այստեղ կան նյութական և հոգևոր պատճառներ։ Նյութական պատճառները հեշտ է հասկանալ։ Եթե միջնադարում կամ 19-րդ դարում քահանա ուներ յուրաքանչյուր մեծ գյուղ, այժմ լավագույն դեպքում մենք ունենք քահանա 10,000, 20,000, 30,000 բնակչի համար։ Հոգևոր պատճառները ավելի դժվար է հասկանալ։ Մեր եկեղեցին ավելի ծեսակենտրոն է, քան խոսկակենտրոն։ Եվ երբ ինչ-որ մեկը սկսում է խոսել ավետարանից կամ հին կտակարանից, միանգամից մեզ մոտ տպավորություն է, թե ինչ-որ աղանդ է մեզ հետ խոսում։ Ու դա շատ մեծ պրոբլեմ է իրականում։ Մարդիկ սովոր չեն խոսել, լսել, հասկանալ Աստվածաշունչը։ Մեր մոտ անգամ շատ կրթված մարդիկ, շատ տաղանդավոր մարդիկ շփոթում են հոգևոր կյանքը և հոգևոր մշակույթը, և կենտրոնանում հոգևոր մշակույթի վրա։ Իսկ ինչով են տարբերվում հոգևոր կյանքը և հոգևոր մշակույթը։ Դա նույն տարբերությունն է, ինչ կենդանի մարդու և նրա նկարի, նրա քանդակի միջև։ Թող անգամ այդ քանդակը, այդ նկարը լինեն հանճարեղ, արժենան միլիոնավոր դոլարներ, բայց կենդանի մարդը և նրա նկարը, նրա քանդակը նույնը չեն։ Հոգևոր կրթությունը դա բավարարապես գիտելիքի փոխանցում չէ։ Դա հոգևոր փորձի փոխանցում է, Աստծու հետ շփվելու փորձի փոխանցում է։ Իսկ եթե հոգևոր անձի մոտ այդպիսի փորձ չկա, ինչը փոխանցի։ Իրական հոգևոր կրթության համար մեզ ճեմարաններ հերիք չեն։ Մեզ պետք են գործող վանքեր, որտեղ վանականները թողած ամեն ինչ, ամեն ինչ կկենտրոնանան Աստծո հետ շփվելու հետ, դեր կբերեն հոգևոր փորձ ու այնուհետև կփորձեն այդ փորձը հասցնել հասարակությանը։ Որպեսզի հասարակությունը ստանա հոգևոր կրթություն, այն պետք է կարևորի հոգևոր փորձ ունեցող մարդկանց։ Պետք է արժևորի այդպիսի մարդկանց, պետք է թույլ տա այդպիսի մարդկանց գոյությունը, պետք է սիրի այդպիսի մարդկանց։ Լայն այդ դեպքում կամաց-կամաց վանականների հոգևոր անձանց փորձը կփոխանցվի հասարակ մարդկանց, սովորական մարդկանց։ Այս պատասխանի վերջում նաև ասեմ, որ հոգևոր մարդկանց, սուրբ մարդկանց առկայությունը կարևոր է ոչ միայն հոգևոր կյանքի տեսակետից։ Հիշենք ռուսներին, ովքեր վերագրում են մոնղոլ թաթաներից ազատվելը, Սերգի Ռոդոնեժսկու աղոթքներին, այդ սուրբ մարդու օրնանքներին։ Ինչը կլինի ինձ համար ցուցանիշ, որ մեր հոգևոր կրթության մեջ ինչ-որ բան է փոխվել։ Երբ մեր հասարակությունը սպասի սուրբ մարդու, այլ ոչ թե պարզապես ինչ-որ քաղաքական գործչի, որ կփրկի մեզ։ Եթե մենք սպասենք սուրբ մարդու, երբ մենք կարևորենք սրբությունը, ուրեմն իրականում ինչ-որ բան է փոխվել։ Հարց 4. Արդյոք Աստծո համար ավելի ընդունելի չէ, որ Արցախի հողում եկեղեցիներ լինեն, քան մզկիթներ։ Ինձ համար իհարկե գերադասելի է, որ Արցախում լինեն եկեղեցիներ, այլ ոչ թե մզկիթներ։ Բայց հիմա եկեք փորձենք հասկանանք, թե
որն է Աստծո տեսակետը։ Ավաջին հերթին Աստված աներևույթ է։ Նա չի ապրում շենքերում և շինություններում, բայց Աստված պատրաստ է ցույց տալ իր ներկայությունը այնտեղ, որտեղ մենք նրան շատ ենք սպասում։ Իսկ ինչպես պետք է մենք ցույց տանք, որ մենք Աստծուն շատ ենք սպասում։ Մեր Աստծո կանչը մենք կարող ենք ցույց տալ մեր սիրով, մեր կարեկցանքով, մեր արդարությամբ, մեր մաքրությամբ։ Իսկ կարող ենք մենք այսօր ասել, որ այսօր Արցախը դա մաքրության թագավորություն է, սրբության թագավորություն է, արդարության թագավորություն է։ Ես շատ կուզեի, որ այդպես լիներ։ Ու եթե այդպես է, այդ դեպքում եկեղեցիները կմնան կանգուն։ Իսկ եթե մեր մեղքերի քանակ անցնի որոշակի թույլատրելի չափ, ու այդ մեղքերի քանակ այլևս անցանկալի լինի, անընդունելի լինի Աստծո համար, ցավոք սրտին, ցավոք սրտի հերթական անգամ մեր եկեղեցիները կխոնարհվեն, ցավոք սրտի։ Ես կցանկանայի, որ մեր եկեղեցիները Արցախում կանգնեն հավերժ, բայց դրա համար պետք է առաջին հերթին այստեղ և Արցախում Աստված ապրի մեր սրտում։ Եթե Աստված ապրի մեր սրտում, մեր եկեղեցիները կանգուն կմնան։ Իմ ասածից չի բխում, թե թուրքերը ավելի մաքուր, ազնիվ կամ սուրբ են, որ այսօր նստած են Շուշիում, ոչ, տարբեր ազգեր ունեն տարբեր ֆունկցիաներ։ Թուրքերը դա Աստծո պատիժն է մեր մեղքերի համար, և եթե ուզում ենք, որ լինենք Շուշիում կամ Հադրութում, պետք է այնպես անենք, որ Աստծո պատիժը մեզանից հեռանա։ Հարց 5-րդ. Չի խանգարում արդյոք քրիստոնեությունը, ռազմատենչությանը և վրեժի ցանկությանը։ Խանգարում է, իհարկե խանգարում է, և ճիշտ է անում, որ խանգարում է, քանի որ ռազմատենչությունը և վրեժի ցանկությունը ոչ մի կապ չունեն հաղթանակների հետ։ Հաղթանակները ստեղծվում են հաշվարկով, տնտեսական, ռազմական, աշխարհաքաղաքական, լուրջ հաշվարկներով, և հաղթանակները ստեղծում են հավատով։ Սա շատ կարևոր է հասկանալ այս տարբերությունը։ Պարզապես ռազմատենչությունը և պարզապես վրեժի զգացումը մեզ բերելու է միայն պարտություններ։ Եթե ուզում ենք հաղթանակ, պետք է անենք հաշվարկներ և պետք է հավատանք մեր հաղթանակներին։ Հարց 6-րդ. Ինչ սխալներ ենք մենք անում որպես քրիստոնյա, և ինչպես ուղղել այդ սխալները։ Ես կխոսեի երկու տեսակ սխալների մասին։ Առաջին տեսակը դա 10 պատգամների չկատարելն է։ Բայց մենք պետք է հասկանանք, որ 10 պատգամները կատարելը մեզ դեռ չի դարձնում քրիստոնյա, որովհետև 10 պատգամները նրանք ընդհանուր են հուդայականության, իսլամի և քրիստոնեության համար։ 10 պատգամները դրանք նվազագույնն են։ Իսկ որպեսզի մենք լինենք իսկապես քրիստոնյա, մենք պետք է իմանանք և կատարենք երանության պատգամները։ Այստեղ մի գուցե կատարել բառը ճիշտ չէ, որովհետև երանությունը չի կատարվում, երանությունը պետք է զգաս, երանությանը պետք է հավատաս, ու պետք է իմանաս երանության ճանապարհը։ Մեզ համար դա խնդիր է։ Մենք ապրելով Հայաստանում սովորաբար շփոթում ենք երանությունը ինչ-որ ուրիշ բանի հետ։ Առավելագույն դեպքում շփոթում ենք ընտանեկան երջանկության կամ ազգային մշակույթով հպարտանալու հետ։ Բայց երանությունը դա աստվածային զգացմունք է, դա ամեն ինչից վեր զգացմունք է, դա դրախտի զգացմունքն է, ու մեզ մոտ դա խնդիր է։ Մենք պետք է ընդունենք այդ խնդիրը, և մենք պետք է ձգտենք ու հասկանանք այդ երանությունը։
Իսկ երանության ձգտելիս երանության ճանապարհին մենք կստանանք այն ամենը, ինչ մենք ուզում ենք կողքից. Ինքնություն, անկախություն, տնտեսական բարգավաճում մնացածը, բայց ամեն ինչի սկիզբը երանության ցանկությունն է, երանության ձգտումը. Ինչպես ուղղել մեր սխալները։ Առաջին հերթին մենք պետք է սկսենք կարևորել աներևույթը, կարևորել անտեսանելին, կարևորել հավերժը, ու երբ այդ ամենը անենք, արդեն այդ հավերժականի կնիքը մեր այսօրվա նյութական կյանքի վրա կտեսնենք, մենք կհասկանանք, թե ինչպես անել, ինչ գործողություններ անել, որպեսզի այդ երկնայինը, այդ աներևույթ, այդ հավերժը զուգահեռ մեզ հետ մնան, որ մենք մեր նյութական կյանքի ճանապարհին չկորցնենք այդ հավերժականը, աներևույթը անտեսանելին։ Մենք պետք է նաև վերաիմաստավորենք մեր ազգի մասին մեր պատկերացումները։ Մենք պետք է հասկանանք, որ ազգը դա պարզապես էթնոս չէ, ազգը դա պարզապես մշակույթ չէ, ազգը առաջին հերթին առաքելություն է, ու լավագույն դեպքում աստվածային առաքելություն, ու այդ աստվածային առաքելությունն է, որ ԴՆԹ-ից, մարմնից, արնից ստեղծում է, դրանից բարձրացնում է, ստեղծում է ազգ, յուրահատուկ ազգ, աստվածահաճո ազգ։ Մենք շանս դեռ ունենք, ու դեռ ունենք ժամանակ մեր սխալներ ուղղելու ու դառնալու իսկապես աստվածահաճո ու իր առաքելությունը իրականացնող ազգ։ Հիշեք, մեր ազգի երջանկության ճանապարհը գիտի միայն նա, ով մեզ ստեղծել է, Տեր Հիսուս Քրիստոսը։ Հարց 7-րդ. Միայն քրիստոնեությամբ հնարավոր է արդյոք գոյատևել Թուրքիայի, Ադրբեջանի, Իրանի նման ուժեղ պետությունների արանքում, որոնք իսլամական պետություններ են։ Մեր առաջին մեծ սխալը կայանում է նրանում, որ մենք պատմականորեն դրել ենք գոյատևման նպատակներ, այլ ոչ թե էքսպանսիայի նպատակներ։ Մենք ապրելու, լավ ապրելու համար պետք է ունենանք մշակութային էքսպանսիայի նպատակներ, ու եթե մեր պատմության քրիստոնեական դերաշրջանի սկզբում մենք հավատ էինք տարածում, մենք առաքելություն էինք անում, այնուհետև մենք հրաժարվեցինք դրանից, ու դա մեր ամենամեծ պատմական սխալն է, որովհետև տարետելով քրիստոնեություն մենք ոչ միայն պարզապես աստվածահաճո գործ էինք անում, մենք նաև ստեղծում էինք անվտանգության գոտի մեր շուրջ, բայց մենք դրանից հրաժարվեցինք։ Ես ունեմ մեծ կասկած, որ 4-րդ դարում քրիստոնեության հետ զուգահեռ մենք նաև խոր վարակված էինք արիականության գաղափարներով, իսկ դա ինչ վտանգ է իր մեջ պարունակում։ Եթե մենք արյան մաքրությունը սկսել ենք ինչ-որ մի ժամանակաշրջանում չափից շատ կարևորել, մենք չենք կարևորել գաղափարը, քանի որ ինչումն է թուրքական էքսպանսիայի գաղտնիքը, օրինակ, նրանք թուրքականության գաղափարը, իսլամի գաղափարը, Օսմանյան կայսրության գաղափարը ավելի վեր էին դասում իրենց արյան մաքրությունից, նրանք վերցնում էին հայերին եւ թուրքացնում, նրանք վերցնում էին հույներին եւ թուրքացնում, վերցնում էին արաբներին եւ թուրքացնում, իսկ մենք զրկեցինք ինքներս մեզ, մեր շրջակա ժողովուրդները հայացնելու մեր հնարավորությունից, հայացնելու մեր պոտենցիալից։ Մենք հիմա ապրում ենք դարաշրջանում, երբ որ կրոն տարածելը մասսայական շատ դժվար է։ Ես մեկ հայտնի օրինակ գիտեմ, դա Հարավային Կորեան է, որտեղ երկրորդ համաշխարհային պատերազմից հետո տարածվեց քրիստոնեությունը։ Ուրիշ այլ դեպքեր չգիտեմ մասսայական։ Այդ տեսակետից իհարկե ինչ-որ պլաններ ունենալ, թե մենք
ունենք ուշ տարածել քրիստոնեությունը Թուրքիայում, Ադրբեջանում, Իրանում եւ այսպիսով ստեղծել անվտանգ շրջակայք, դա իհարկե ցանկալի, բայց ֆանտաստիկ պլան է, ոչ իրատեսական, երևի թե, որտեւ եթե մենք ուզենանք այդ ճանապարհով գնանք, մենք առաջին հերթին պետք է մենք ինքներս մեզ քրիստոնյա դարձնենք։ Այսպիսով, ինչ օգուտներ կարող են ակնկալել հայերը քրիստոնեությունից, բացի հոգևոր օգուտը։ Առաջին հերթին երևի թե քաղաքական, քանի որ մենք այսօր իրար ուտում ենք, անհանդուրժողականության մթնոլորտում ենք ապրում, ապրում ենք իրար ատելով, իրար չսիրելով, եւ եթե իրականում դառնանք քրիստոնյա, այդ ամենը կվերանա ու կլինի այդ միասնության մթնոլորտը։ Երկրորդը՝ տնտեսական։ Քանի որ այն բոլոր հանգամանքները, որոնք անհրաժեշտ են ներդրումային մթնոլորտի համար, ազնվություն, արդարություն, վստահություն, այդ ամենը բնական է քրիստոնյայի համար։ Եվ եթե մենք ունենանք այդպիսի քրիստոնյա մթնոլորտ, բնական է ակնկալել, որ կլինեն ներդրումներ եւ մեր տնտեսությունը կզարգանա իր բոլոր պլյուսներով։ Քրիստոնեության վերադարձը կնպաստի մեր մշակույթի զարգացմանը, քանի որ հայկական մշակույթի լավագույն էջերը ստեղծվել են, ոգևորվել են քրիստոնեության օգնությամբ։ Այժմ ցանկանում եմ անդրադառնալ վերջին հարցի մեջ հնչող միայն բառին. արդյոք միայն քրիստոնեությունը կարող է օգնել։ Այդ նշանակումը, որ մենք պատկերացնում ենք քրիստոնեությունը որպես կյանքի մյուս կողմերից կտրված իրականություն, որպես պարզապես աղոթք, աղոթք առանց տնտեսական գործունեության, աղոթք առանց ռազմական գործունեության, աղոթք առանց դիվանագիտական գործունեության, բայց դա շատ սխալ պատկերացում է քրիստոնեության մասին։ Քրիստոնեությունը առաջին հերթին պատկերացում է մարդուն ամբողջական, ամբողջական, իսկ դա նշանակում է, որ եթե մարդը աճ է գրանցում իր հոգևոր կյանքում, նա չի դանդաղելու իր մյուս դրսևորումների մեջ։ Մենք քրիստոնյա ասելով չպետք է միայն հասկանանք վանականներին, ովքեր կենտրոնացած են աղոթքի վրա, կամ կենտրոնացած են աստվածաշնչագիտության վրա։ Ես նկատի ունեմ, որ ցանկացած հասարակ սովորական մարդ իր մասնագիտության մեջ, լինելով քրիստոնյա, կարող է իրեն այնպես դրսևորել, որ ընդհանուր առմամբ մի երկիրը բարգավաճի, մի երկիրը լինի հզոր, ու այդ տեսակետից միայն քրիստոնյա այդ բարակապակցությունը ինքը սխալ բարակապակցություն է։ Քրիստոնյան ինքը ամբողջական մարդ է, ընդգրկված աշխարհի գործունեության բոլոր կողմերի մեջ։ Այս հարցը կարելի է նաև հասկանալ այլ կերպ։ Օրինակ, կարելի հասկանալ, ինչ կլինի, եթե մենք վերադառնանք հեթանոսություն։ Չի օգնի դա արդյոք լինել ավելի հաջողակ այս իսլամական պետությունների արանքում, կամ միգուցե դառնանք իսլամական և այդ դեպքում ես չեն կպնի։ Բայց մենք հիշենք, որ մեկ մոտեցում կա այն ազգերի հանդեպ, ովքեր չեն իմացել Քրիստոսին, և այն ազգերի հանդեպ, ովքեր ճանաչել են Քրիստոսին և դավաճանել։ Համաձայնվեք, որ թշնամուն մեկ ձև են վերաբերվում, իսկ դավաճանին մեկ այլ ձև։ Երբ պատերազմը վերջանում է, գերիներին հետ են հանձնում այն երկրին, որ եկել է թշնամական, իսկ դավաճանների հետ հարցերը մենք ենք լուծում։ Եվ այդ տեսակետից, ինչ ենք մենք ակնկալում, եթե մենք դավաճանենք Աստծուն։ Սպասում է արդյոք լավ ապագա դավաճան ազգին։ Եվ վերջին 8-րդ հարցը, ինչպես անել, որ այլևս սեպտեմբերի 27 չլինի, որ մեր վրա չհարցակվեն, որ մեզ չկոտորեն, որ մենք չպարտվենք և չզգանք մեզ պարտված։ Այս հարցի պատասխանը պարզ է,
պետք է լինել ուժեղ։ Ու եկեք հիշենք, որ կա ուժի երկու աղբյուր։ Կա Սատանա, որ կարող է տալ ուժ, քիչ ուժ և կարճ ժամանակով, ինչպես նա տվեց ուժ ֆաշիստական Գերմանիային 12 տարով։ Ու կա Աստված, որ տալիս է ուժ շատ և հավերժ, և մենք պետք է ընտրենք այդ ճանապարհը։ Եկեք բացենք մեր արագածները Աստծո շնչի, Աստծո քամու առաջ, և մեր ազգը կլինի շատ ուժեղ։